Ողների այս ինքնաբուխ ակցիան ձեր կարծիքով ի վերջո հակադություն կունենա ոստիկանների կողմից եւ տեղյակ եք մինչեւ երբ են ցանկանում փակել ճանապարհը Ճիշտն ասա չեն ես նոր լսեցի որ ծնողներից մեկը հայտարարեց որ 10 րոպեից կբացեն ճանապարհը ինքնաբուխ ակցիայա ծնողները պահանջում են որ գատիկին գարանեի առողջական վիճակը շատ վատ է ինչպես գիտեք ինքը հացադուլի մեջ է ինքը առողջական խնդիրներ ունի ես ամեն ինչ կարող անդառնալ ալի հետևանքներ ունի եւ րոպե առաջ պետք է տիկինգը անեն, բաց թողեն եւ կարողանան իր խնդիրները առողջական հարցերը կարգավորել։ Մարդկանց մոտ զարմանք հարուցեց այն հանգամանքը, պարոն Դանելյան, որ Աշոտ Փաշինյան առերեսման ժամանակ պնդել է, որ ցանկացել են իրեն առևանգել։ Դուք ինչպես եք գնահատում իր այս քայլը, հաշվի առնելով, որ Աշոտ Փաշինյանը այսպես հանրային այլ ընկալում ուներ, քան թե օրինակ Նիկոլ Փաշինյան։ Ես նույնպես հույս ունեի, որ իր նախնական տված ցուցմունքները կփոխվեն, բայց ինչպես տեսակ ցուցմունքները չփոխվեցին։ Իստումա դատական գործընթացում պրոցեսներում արդեն նախ առաջնյերթին տիկին գանեն, պիտի բաց թողեն, ազատության մեջ լինի, ամեղությունը իր տիկին գանեն, արդեն կպարզվի, որ որովից է տենց բան չի եղել, տիկին գանեն այլ ցուցմունքներում պնդել, որ տենց բան չի եղել, եւ արդարությունը կհաղթի։ Եվ մի հարց էլ, ասում են ինչու կուսակցությունները, քաղաքական ուժերը հայտարարություն չեն տարածում հենց կուսակցության եւ քաղաքական ուժի անունից։ Երեք մեր պատգամավորներից 10 հոգի անձնական երաշխավորագիր է գրել։ Մենք դատական նիստի ժամանակ ելույթ ենք ունեցել եւ մեր տեսակետը հայտնել ենք։ Այս բոլոր գործընթաց 3 օր 3 գիշեր մենք տուն չենք գնում, ըստեղ ենք դրանից ավել աջակցություն, ես չգիտեմ ինչ եք դուք պատկերացնում։ Դրանից ավել աջակցություն լինում է։ Մենք արդեն 3-րդ սուտ կանամ, որ մենք ստեղ ենք։ Ամեն ինչով աջակցում ենք, էլ ինչ աջակցության մասն է խոսքը։ Խնդրեմ դրա տակ ուրիշ բաներ մի փնտրեք էլի, չկա տես բան։ Դանիելյան, կխնդրեմ նշեք, ինչ ակնկալիքներ կան այս պահին դատարանից, հաշվի առնելով, որ դատական պրոցեսը արդեն սկզբից կասկածահարույց էր, ինչպես հանրային տարբեր շրջանակների համար, այնպես էլ զոհված ինտարայողների հարազատների։ Մի բան կարամ հաստատ ասեմ, որ այս իշխանությունները հաստատ ճնշումներ են գործադրելու դատական պրոցեսի վրա, հաստատ։ Ես համոզված եմ։ Այս առաջի անգամ չի, որ այս դատական գործընթացների վրա իշխանությունները ճնշում է գործադրում։ Իսկ մենք այդքան միամիտ չենք, որ կարծենք, որ այս պրոցեսը ևս ճնշումների ներքո չի։ Ես կարծում եմ, որ շատ մեծ ճնշումների տակ է այս պահին դատավորը, եւ մենք պետք է դատավորին խրախուսենք, դատավորին նաեւ հանրային ճնշում պետք է գործադրվի, որ դատավորն էլ զգա, որ իր ճիշտ որոշումների կախված է տիկին գանեի առողջական վիճակը, կյանքի հետ գործ ունենք եւ պետք է արդարությունը հաղթի, տիկին գանեն զբաղվի առողջական խնդիրներով րոպե առաջ, րոպե տիկին գանեի առողջական վիճակը ծանրանում է, բարթանում է եւ կարա լինի անդառնալի հետեւանքներ։ Այդ ամեն ինչը թույլ չտալու համար պետք է րոպե առաջ ինքը ազատ արձակվի։